Հայաստան քաղաքական դաշինք, համագործակցության հռչակագիր։ Մեր մասին Հայաստան դաշինքը քաղաքական կուսակցությունների, կազմակերպությունների և անհատ գործիչների միավորում է։ Այն ձևավորվել է հանուն Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, հանուն հայ ժողովրդի հարատև անվտանգության, զարգացման և բարեկեցության։ Դաշինքի ձևավորումը թելադրված է 2020 թվականի 44-օրյա պատերազմի աղետալի հետևանքները, մեր պետականությանը նետված նոր սպառնալիքները հաղթահարելու անհրաժեշտությամբ։ Դաշինքն առաջնորդվում է գիտակցությամբ, որ միայն համատեղ ջանքերով և միասնական լինելով է հնարավոր լուծել երկրի առջև ծառացած լրջագույն խնդիրները։ Մենք պատրաստ ենք ստանձնել ամբողջ պատասխանատվությունը պետության ճակատագրի հանդեպ, կանխել պետականության փլուզումը, ձևավորել նոր որակի իշխանություն, կերտել Հայաստանի ապագան։ Մենք համոզված ենք, որ խորհրդարանական մեծամասնության միջոցով կձևավորենք այնպիսի գործադիր իշխանություն, որը վեր կանգնելով նեղ քաղաքական նպատակներից կծառայի ազգային պետական շահերին, կիրականացնի դրանց պաշտպանությանն ուղղված արտաքին քաղաքականություն, կերաշխավորի հուսալի անվտանգություն, կկասեցնի սոցիալ-տնտեսական անկումը, կապահովի զարգացման բարձր տեմպեր, կկանխի զանգվածային արտագաղթի նոր ալիքը, անհրաժեշտ հիմքեր ստեղծելով արժանապատիվ և երկարաժամկետ խաղաղության համար։ Անցյալի մասին։ Մենք կարևորում ենք երկրի զարգացման վերջին 30 տարիների պատմության հակասական փուլերի բաց և անկեղծ արձանագրումը։ Հաստատակամ ենք բաց թողումներից խոսելու, անցյալից դասեր քաղելու, ապագայի նոր էջ բացելու հարցերում։ Ամենաբարդ ժամանակներում մեզ հաջողվել է պահպանել անկախ Հայաստանը, որպես աշխարհի բոլոր հայերի ազգային պետություն, արձանագրել միասնական նպատակներ և հաջողություններ, քայլել աշխարհին համընթաց, տարածաշրջանում դառնալ գործուն դերակատար, աշխարհաքաղաքական բարդ իրավիճակներում հավասարակշռություն պահպանել։ Բոլոր իշխանությունների օրոք եղել են հաջողություններ և բացթողումներ, ձեռքբերումներ և սխալներ, այնուամենայնիվ մեր պետությունը շարունակել է իր ընթացքը, լինելով Հայաստան-Արցախ սփյուռք եռամիասնության ամուր խարիսխ։ 2018 թվականին երկրի ընթացքը խաթարվեց։ Արմատական փոփոխությունների արդար երկիր կառուցելու խոստմամբ իշխանության եկած քաղաքական ուժը դրսևորելով հանցավոր անպատասխանատվություն և պետական կառավարման համակարգը կազմալուծելու, օտարածին օրակարգեր սպասարկելու, հասարակական քաղաքական մթնոլորտը թունավորելու իր հետևողական քայլերով ոչ միայն չկատարեց հանրությանը տված խոստումները, այլև երկիրը ներքաշեց պատերազմի մեջ, զոհելով հազարավոր երիտասարդների, կորցնելով Արցախի Հանրապետության մեծ մասը, թուլացնելով պետականության հիմքերը, վտանգելով մեր ընդհանուր ապագան։ Արցախ։ Արցախի Հանրապետության հետ տեղի ունեցածը և շարունակվող գործընթացները ցավոտ հարված են մեր ազգային պետականությանը, խաթարում են երկրի անվտանգությունն ու պաշտպանունակությունը, հարցականի տակ են դնում մեր արժանապատվությունն ու կյանքի իրավունքը։ Անարդարացի ստատուս քվոն կարող է նոր պատերազմի պատճառ դառնալ, ուստի մենք կողմ ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահողների միջնորդությամբ բանակցային գործընթացի վերսկսմանը, ուղղված Արցախի տարածքի վերականգնմանը, ինքնորոշման իրավունքի հիման վրա և Արցախ-Հայաստան երաշխավորված գործուն ցամաքային անվտանգ կապի ապահովմանը։ Դաշինքը մեր քաղաքացիների վստահության քվեն ստանալուն պես հետամուտ է լինելու թուրք-ադրբեջանական ագրեսիայի և պատերազմական հանցագործությունների միջազգային ճանաչմանն ու դատապարտմանը, լծվելու է հետպատերազմյան հումանիտար աղետի հետևանքները մեղմելու աշխատանքներին։ Այն է գերիների վերադարձ, զոհվածների և անհետ կորածների տվյալների ամբողջացում, վիրավորների ու հաշմանդամների, տնավեր դարձած մարդկանց սոցիալական աջակցություն, վերականգնողական աշխատանքներ և այլ կարևորագույն հարցեր։ Մենք համոզված ենք, որ պատերազմից կարելի էր խուսափել, եթե անհեռատես և անպատասխանատու քայլերի հետևանքով բանակցությունները չմտնեին փակուղի։ Պատերազմը, դրան նախորդող ու հաջորդող գործընթացները պետք է քննության առարկա դառնան, ստանան քրեաիրավական և քաղաքական ամբողջական գնահատական։ Մեր հանձնառությունը։ Մենք պարտավոր ենք կասեցնել ազգակործան այս ընթացքը,
դասեր քաղել անցյալից, Հայաստանն ազատել օտարածին օրակարգով շարժվող եւ թշնամու շահերը սպասարկող խմբակից, բոլոր ջանքերը գործադրել պետության եւ հասարակության կայուն, առողջ զարգացման համար, կառուցել մեր երկրի ապագան։ Մենք բացառում ենք մեկ անձի ձեռքում իշխանական լծակների կենտրոնացումը, պետական իշխանության ինստիտուտների կազմաքանդումը, իշխանության ամբարտավանությունը, ամենաթողությունը, ապազգային եւ ամբողջավարական գործելավոճը, արդարադատության խոչընդոտումը, հասարակության մեջ ներքին բաժանարար գծերի ստեղծումը, ներազգային պառակտումը, սոցիալական բևեռացումը, ինչպես նաև հանրային կարծիքի այլասերումը եւ կեղծ լուրերի հետևողական շրջանառման դատապարտելի քաղաքականության շարունակությունը։ Մենք երաշխավորում ենք պետական համակարգի արդյունավետ կառավարում, անվտանգ երկիր, պաշտպանված սահմաններ, տնտեսության ակտիվացում, գյուղատնտեսության զարգացում, ներդրումների ներհոսք, կյանքի որակի տեսանելի բարելավում, աղքատության ցուցանիշների շեշտակի նվազեցում, բացառապես լեգիտիմ ընտրությունների միջոցով իշխանության ձևավորում, կոռուպցիայից, հովանավորչությունից եւ չարաշահման որևէ դրսևորումից զերծ իշխանության գործունեություն, պետական իշխանության ու բիզնեսի տարանջատում, սոցիալական արդարության եւ բարեկեցության անհրաժեշտ պայմանների ստեղծում, հանրային կյանքի որակի իրական եւ առաջանցիկ բարելավում, երիտասարդության ակտիվ ներգրավում եւ հասարակության մեջ նոր վարքականոնի հաստատում։ Ապագայի մասին Հայաստանի Հանրապետությունը ողջ հայության անկախ պետականության երազանքի մարմնավորումն է։ Խաթարված ազգային արժանապատվությունը եւ դիմադրողականությունը պետականության կորուստները վերականգնելու, ինքնիշխանությունը պահպանելու համար անհրաժեշտ է վճռական քայլերով լավատեսություն եւ հավատ ներշնչել երկրի ապագայի հանդեպ, հաղթահարելով անվտանգային, քաղաքական, սոցիալ-տնտեսական եւ բարոյահոգեբանական ճգնաժամը։ Մենք կարող ենք եւ մենք կերտելու ենք իր ուժերին վստահ, արժանապատիվ պետություն, որն ունակ է պաշտպանելու երկրի սահմաններն ու ժողովրդի անվտանգությունը, ժամանակակից կրթությունը, գիտական, տեխնոլոգիական առաջընթացը եւ նորարարությունը Հայաստանի հուսալի ապագայի կարևորագույն բաղադրիչներն են։ Հայ ինքնության պահպանման եւ զարգացման հիմնասյուներն են հայոց լեզուն, պատմությունը, հավատքը, հայ առաքելական Սուրբ եկեղեցին, մշակույթը, ուրույն արժեհամակարգը։ Գլոբալ գործընթացներում մեր մրցակցային առավելությունն այն քաղաքացին է, որն իբրև ինքնության անկյունակարային բաղադրիչ գիտակցում է պետականության դերը, կարող է խելամտորեն համադրել ազգայինն ու համամարտկայինը, ավանդականն ու ժամանակակիցը։ Ապագան կերտելու գրավականը, խաղաղություն եւ անվտանգություն, արդարություն, ազատություն, ամերաշխություն, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում եւ դատապարտում, հայ ժողովրդի անժամանցելի իրավունքների իրացում, համահայկական ներուժի ամբողջական իրացում, երկքաղաքացիության սահմանափակումների վերանայում, ազգային միասնականության եւ անփոփոխ բարոյական արժեքների վրա հիմնված քաղաքական մշակույթ։ Մենք ունենք երկրի զարգացման երկարաժամկետ ծրագրեր, որոնք կներկայացվեն հանրությանը եւ որոնց իրականացումը սկսվելու է Հայաստան դաշինքի հաղթանակով։ Մեր ժողովուրդը զգալու է կյանքի որակի դրական փոփոխությունները ամենամոտ ապագայում։ Դաշինքի անդամ հանդիսացող յուրաքանչյուր ոք գիտակցում է պատմական այս փուլի պատասխանատվությունը եւ պատրաստակամ է աշխատել իր կարողությունների առավելագույն կենտրոնացմամբ հանուն երկրի ապագայի, հանուն հայկական պետականության նոր վերելքի։ Հայաստան դաշինք, դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիկնայք եւ պարանայք, այժմ տեղի կունենա Հայաստան դաշինքի հռչակագրի ստորագրման արարողությունը։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Հայ հեղափոխական դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վայա Հակոբյանը։
Հարգելի ներկաներ, այսքանով Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հայ հեղափոխական դաշնակցության եւ վերածնվող Հայաստան կուսակցության քաղաքական համագործակցության մեկնարկին Հայաստան նախընտրական դաշինքի հիմնադրմանը նվիրված միջոցառումը հայտարարվում է փակված։